Ազգային ժողովի փոխնախագահ Սամվել Նիկոյանի կարծիքով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծումն արդեն հստակ է միջազգային հանրության, ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների եւ այդ երկրների ղեկավարների համար։ Խնդրի լուծումը նրանք տեսնում են Հելսինկիան եզրափակիչ ակտի դրույթների շրջանակներում։ Նիկոյանին նաեւ ոգևորել է Ալմաթայում համանախագահների հայտարարության այն դրույթը, ըստ որի խնդրի կարգավորումը դրվում է հայկական եւ ադրբեջանական կողմերի առաջնորդների վրա եւ ոչ թե ադրբեջանի եւ հայաստանի։ Սա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը ժամանակի ընթացքում պետք է մասնակցի բանակցային գործընթացին։ Միաժամանակ ազգային ժողովի փոխնախագահը չի բացառում ռազմական գործողությունների վերսկսումը, սակայն լուրջ չի վերաբերվում ադրբեջանական բանակի վերաբերյալ Ալիևի հայտարարություններին։ Պետք է Ալիևին հարցնել, որտեղ էր դու առաջի պատերազմի ժամանակ։ Այն ժամանակ հասուն տարիքի տղամարդ էիր, դու փախել էր արտասահմանում էիր։ Նիկոյանն այսօր անդրադարձավ նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ Տեր-Պետրոսյանի վերջին ելույթին, որտեղ առաջին նախագահը նշել է, որ առանց Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի եւ հարյուրական հարաբերությունների կարգավորման Հայաստանը չի կարող զարգանալ։ Ուղղաձիգ շրջապատին ասում է, ես այսպես եմ մտածում, այսպես եմ տրամաբանում, դուք ուրիշ բան եք ուզում, ես ուզում եմ գնալ թոշակի, ուղարկեք ինձ թոշակի, ինձանից ակտիվ գործողություններ մի պահանջեք։